Պարոն Հարությունյան, նոր մեզ մատակարարված ավտոբուսների մասին կխնդրեմ տեղեկատվություն տաք։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ 30 ավտոբուսները, որը պլանավորված էր ներմուծել նախորդ 100 պայմանագրի շրջանակներում, մատակարարի կողմից արդեն 28-ը Երևանում են, երկու հատը այս շաբաթ նույնպես կտեղափոխվեն Երևան և մատակարարը իր պարտականությունները ամբողջությամբ կատարած կլինի։ Շնորհակալ եմ, մոտավորապես երբ գիծ կմտնեն նոր ավտոբուսները։ Պարոն քաղաքապետ, սպասում եմ 2-ն գա, մաքսազերծման աշխատանքները կատարեն, ենթադրում եմ մի 15-20 օր, միաժամանակ արդեն երթուղիներն է որոշումները քաղաքապետի նախագծերը կպատրաստենք, որպեսզի սկսենք սպասարկել։ Շատ լավ, հիշում եք չէ, որ երթուղիներից մեկը Դավիթ Բեկով կանցնի և այնտեղ ունենք որոշակի բաց նորքից դեպի Երևանի և նաև Շենգավիթ վարչական շրջանները կապող։ Այո, առաջարկով կտանք, արդեն է դրանք սա ֆիքսացված։